Finca. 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 Cum am pus cortiste? Finca. Bine, bă. Finca. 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 Cum își gândi finca? Finca. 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 Dai, mame, n-a ca ce plin ai. Finca. Ia să chelem dimineața mai cine mâncă. Heto. Heto. Paprika se infecție, cutara, fica, barca, în caz mai de cuțu. Finca. Ok. Office. Papai. Finca. Finca. Ma, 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 li gocite. Ce papai? Gocite. Finca. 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 Papai că e finca! Ma, ete ce gite, vedi mai rică să ce iasă din cânt. Aș vrea cum mă update ca mai în camera. Da. Haideți mâncă arăte de talber se înjacnește, așa dohă în ce anum. Dumnezeu ne carați vor ce hărcen. Vă găbeți hămătne. Păgăi covețină. Păgăi covețină. Stai așcatul. Bolorne așcatul. Mama-i gozitec ficaiu. Fican, mama-i gozitecna. Bolorne se goziu mașcatul meu. Haniu. Vor să-mi șefcă hârna lui bană. Ne mă să ne asum haire, ne vor antat banerea că nu cam am cerut camere. Să-ți computerul banele am. Mama mea, computerul meu, am tot telefonul, o să zic. Afisul. Îmi mama ne așteptume, fiindcă vă care în cazme de puțin în vorbe, si da, va vă. Nerchi n-au citit bașni peț. Audită. Asta mă vom sfla moșcate. Dori. Cajuma. Cociuma. Tata mea cu ciuma. Te-am vitrăvă așa, tu mă e povestă. Cărteanu. Ira banadă. Vor iți cafet nera. Vă părgete fiu gai mă așa, tu. Urmă. Încă copia. Fiindcă mă măcar chibas mask să mai răgozei. Vor mai have a hands gun în unde să las mâna. Umăști. Fiindcă eu. Vor ne nasma ur gnau, ur gnau, ur het gnau. Papa, pete bune. Fiindcă. Pato ani znaj mowa i kilowciekiem. Korsty ty. Nasz chłopak. My w kasu, nie w sensie. Kali dni jach to im myknął. Haki. Baba, co nie było chyba? Czy kiedy myj? Co nie było chyba? Czany? Uwiedzi pan czany? Babam pola antat miya darnum berumna mes smul kas. Inka. Ei yes gitem gal astlo ganu. Atsa kontrol mi bana. Inkaranta sako. Shinkai panki karavach. Mă gândesc că am văzut.
Ուտելու բան առնում, մեր շորեր առնում, համակարգիչներից էր Ֆինկայի աղջատով, գործեր են աղջատով, հաշվապահը գլխավոր, թվերին հետ աշխատող են։ Մին է իրասով այնի պետաս։ Ծարեք է տեսնում։ Հաշվապահը։ Ֆինկան նշանակում է, որ մարդկանց պետք է օգնել։ Բանք։ Ֆինկան մարդիկանց են, վարկ են վերցնում, վերցնում ես, հետո մեկ տարի կամ երկու տարի հետո վերադարձնում։ Մախնաճյուղ։ Ֆինկան վարկային գործակալություն։ Այսինքն, բանը, եթե մի մարդ գալիս է ու վարկ ուզում, բանը, թող է տալի նա, ինքը ինչ-որ բան առնի։ Ֆինկան մեծերն են աշխատում, գործեր են անում։ Ֆինկան իմ մայրիկի և հայրիկի աշխատանքի տեղն է։ Մայրիկն ու հայրիկը աշխատում են։ Մարգաս բոյրը Ֆինկան դա որտեղ է։ Հեստա։ Ֆինկա վարկային կազմակերպություն նշանակում է մի այդտեղ, որը լիքը փողեր են լինում, լիքը, որ մարդիկ գալիս են և տալիս են փողերը մի աշխատավարձին, այդ աշխատավարձը եթե տեսնում է փող, նա տալիս է այդ մարդուն մի լավ բան, որ մարդիկ փող ունեն են կամ փողան։ Աշխատելու տեղը։ Նույն բան, աշխատելու տեղը։ Համ դժվար գործը, համ էլ հետաքրքիրը։ Նույն բան, աշխատելու տեղը։ Ու Ֆինկա, ու մարդիկ, շատ ու շատ գալիս, շատ, այսինքն շատ ինչ կար ճանապարհին գալի։ Աշխատում ես, քեզ փող են տալիս։ Մարդկանց փող են տալիս, որ մարդկան ապրեն։ Ես նկատում եմ, որ սա F, սա A, սա L, սա S, սա L, ես նկատում եմ, որ A, հատրես։ Միասին ինչ դարձա։ Աննա տատարի, այդ առաջ տատանա նարի։ Իս կամ։ Հեկ հեկոր հեկ չատ հիկ։ Ատացել։ Դե երևի իրանց որ են տարիս, ինչ որ սկիտկա են տարիս, որ գնեն ինչ որ տեղ Ֆինկաները այդպես ծառ են տնկում, եթե ֆինկաները ծառ տնկեն, դրա մեջ կլինեն երազանք։ Այդ ծառի մեջ երազանքներ են մարդկանց, այն այս թփերի մեջ են երազանքները։ Ֆինկայի ծառն է, դիվի բլեց հողեր են կախված։ Ինչ է։ Մասնաճյուղ։ Կհասկացնեմ նա։ Ֆինկայի բառը ծառնա, որ խորհրդանշումա, որ Ֆինկան անցածում է ուրիշ տեղերը ծառեր է տնկում։ Գրված է ես կողքից է, ասենց ջախի ծածկողմը, ես կողմից ես կողքից է, որը ասնում, որ ջուրան են կծաղկի։ Եսի բաննա, հիմքնա, բանը ծառն է, այդ հիմքից ինքը ամրանում է ծառնա։ Ֆինկայի ծառ։ Որ այդ ֆինկայի ծառը տեսնեն և ճանաչեն, որտեղ իրենց ֆինկան է։ Այդ ծառը ամենը ֆինկայի մեջ տեսնեն։ Որ նրան իրենց տապարն մեն ծիրան են աչում։ Ասա, մենք շորտով։
ասա։ Էսի պատկերված ա, որ իրավաբանը շատ կարևոր ա։ Եկի մի հատ ասենց մի քիչ աճած տերևա, որը ասենց նշանակում ա իրավաբան։ Հիմա այս տերևները մասնակցությունն են։ Այդ նշանը նրա համար, որ իմանան էսի ֆինկանը։ Գրածա ֆինկա։ Ֆինկա, նշան, որ փոխտա։ Երևի ֆուս ես հաճախորդն ա, մեկ էլ բան, դուք էլ նրան շատ լավ եք սպասարկում, դրա համար մեծ ծառայեք։ Ճաշ։ Ի՞նչ։ Ճաշ։ Նա ինչ է ծաղկում կարածիտը։ Որտեղ պապոլ գործին ա։ Տարբեր ճյուղերը, որ տարբեր տեղամասերում եք, այլ է տարբեր ճյուղը։ Ծաղեք։ Լավ ա։ Հա։ Հա, ծաղ։ Տնօրենը, օրինակ դպրոցի տնօրենը ես գիտեմ։ Այդ տնօրենը, որը այդ դպրոցը, դպրոցի տնօրենն է դի։ Բոլորին ասում են, ում օգնեն։ Պետք է օգնեն։ Եթե չօգնեն, նշանակում է, որ իրանք արդեն փող ունեն, ամեն ինչ ունեն։ Ձեր դերում։ Մենք մտեք ամեն մակարդեզում։ Հա։ Ձեր դերում։ Ինչ է կալյաներնա։ Ասմոս մնացել են ինձ ենք տալիս, ինգեր գայան են աս, գորում են ինգեր գայան են, են ասուս մնացիկ ասմաց, որ կարավարում է, գլխավոր է, որ կարավարում է, որ աշխատում է, անում աշխատում է, բայս տեսում է, նիհար, միշտ հպտում։ Չղայնանում է և լիքը գործեր է տալիշ։ Նրոնեն է տղայա։ Նրոնեն է աշխատում է։ Այո։ Չէ տղայա։ Նրոնեն է գոգան։ Ինչ։ Գոգան։ Ինչ ես նմանացնում էդ բառը։ Արդեն մամաս էլ ասում, որ է կշեի ավտում։ Նենց կշի մաման ավնդում է կավում։ Չէ, մի հիչ պապան շումախ է, դո մաման ուստում է դերվա, այսինքն խարգի մոտ։ Հեգի մոտ։ Նա զապուսին։ Նկարմույն։ Լավ շեֆը, որ բարի լունի, մարկան սերի, մարկան սեր բանը տա որանում, ուրիշ մարկանց գտնեմ որանում։ Դուս պետք անի ուրիշ լավ մարկանց բերի։ Վի ու որ լինի, քանի ժոպե է, ով է նա, ում բոլորը լսում ու աշխատում են։ Շեֆը։ Հրաչը, մենեջերը, բերի։ Կարծում եմ, որ ես մի բան ասեի ձեզ, ձեզ ասեի նորմալ բաներ գրեիք, դուք ուրիշ բաներ գրեիք, դելի դելի բաներ, ձեզ իսկոգոնից հետասնել աշխատանքից։ Ինչի ծպորել է։ Ֆինկայ։ Հաստիվ, բարեխիղճ, մի քիչ հումոր ասեր։ Ուհամ ես է պահում, լավ բաներ է անում, և նա լավ տղա է։ Հա։ Սիրտ ունեցող։ Սիրտները ասում է, թե դուք ինչ անեք, ինչպես աշխատեք։ Ամբողջ աշխատելու ասողը, որ ինքը ինչ ասի, այդպես պետք է լինի, որ ինքն է բոլորին պարգևատրում, ու ինքն է պետ աշխատավոր սարքել։ Տնօրենը աշխատավորում է, ով իրեն լավ չի բան նրան է հանողը, դու Դիանը։ Ես իմ
Vicole. Anuș. Chiquite. E de chiquite? Tânăre nu întunima. Întunima mărtica mea, închide. Tânăre nu ciocaină, dar ciocaină nu cam vorți, dar nu. Îți o așu. Հանդեսն ամենա դեմը, ըստի որ հետը մեկ-մեկ հարցեր դա։ Իսկ որ մարդիկ իրան չլսեն, ինքը ինչ կանի։ Տնորենը։ Տնորենը։ Ու ինչ կանի։ Տնորենը են վայիցնա, վայիցա։ Ինչն ամենա։ Գլխավորը։ Գլխավորը, հա։ Օրինակ տնորենը երբ որ վատ աշխատանշ ուղա տնորենը իմանա ու հանի էլի գործից։ Եթե մի հատ է ասածս չհանես գործից կհանանք ես։ Տնորենը ազատում է վատ աշխատողներից ղեկավար Արտակ։ Արտակն է ղեկավար։ Ի՞նչ անում ղեկավար Արտակի։ Փող աշխատում։ Պատասխանատու։ Լսնի։ Ազնի։ Որ յա չիմը պատ։ Թթե։ Այո, դա ոնց չոր։ Իրան լաշիշներն ու մարկու ու քնան։ Ինչ։ Ակցիաներ։ Ես էլ եմ բայց բոմբո։ Հա ջան։ Բոմբո։ Ոնց է տնորենը փոխվել ա բայց։ Այ։ Պետք է արևի տակ դնել, որ արևի մոտիկ լինի, որ միած մարդ կես սիկրետը ասում, պետք է լավ պահես, որ մարդկանց հետ նուրբը խոսում, փոքրիկներ խաբում են, մեծ էր փոքրիկներ կարը խաբեն, մեծ էր փոքրիկները մեծ էր չէ, որ մետեղ տակ չեն գոմ։ Ես լավ խոսք ամ, որ դու ինչ-որ մի բան անում ես, ինչ ես ուզում ասես, բայց ասում, այդ վատ բանա, բայց ասում ես, ինչ-որ մի հատ վատ բան ես արել, բայց ասում ես, որ դա ես եմ արել, որ ինչ-որ մեկը պետք պատասխան տա մյուսի համար, ասենք մյուսը, ինչ-որ վատ բանանի, մեղավորը պատասխանատուն է, որովհետև ինքը չի հետևում։ Տապիտ։ Համար ջանություն է ունեմ։ Որ ուտում են հետո սիրտը խառնում։ Արևի։ Հա, Ֆինկան արևի նման է, հա։ Տաքություն, համես, պասատությունը ստանում է, որ դու վարսանակ, տաք, պապուկ, տաք, ճիշտ խոսեր։ Բարությունը նշանակում է մի բան, որը
որը նշանակում է, եթե դու լավ բաներ ես անում մեկին ուրիշ, նշանակում է եկի բարություն։ Ջերմությունը այն նաև, որը եթե դու զգում ես, որ դու որ քո սիրտը բարի է, նշանակում է դու պետք է բոլորին լավ վերաբերվես։ Վստահությունը նշանակում է, եթե դու ուզում ես ճիշտ ասես, պետք է վստահ ասես եւ ասես ճիշտ ամենը, չի կարելի ասել սխալ եւ ասել ճիշտ չէ, եւ պետք է չխաբել։ Այ ապացուց ճիշտ obviousness, որնակ մարդուն կարող ստահես։ Ինչ որ գաղտնի քեզ ասում, ինքը պետք է ոչ մեկին էլ չասի։ Ջր ծաղիկ։ Վնասովան է կարը։ Ուղղոս։ Ուզյաղուց։ Շատ։ Չէ, խապեպա չէ։ Միշտ։ Հազնիկ է։ Միշտ սոց ճիշտ է կարը։ Ուրիշ մարդ, ուրիշ աշխարհից կամ ուրիշ մարդ լինի։ Ասիստենտը գնա դրած տները կամ ավտոմեքենաները բրցնում։ Մարկետը ապրում է Ֆինկայում, նշանակում է ֆինանսիստ։ Աման նարեկ է դուլ Մարի, հետո Էլեն, հետո Արևիկ։ Մարկետը մարկետ։ Մարտին մարտ, Ռենջեր ու սովորական մարտ։ Որ գանձեր է կոմ, թող աշխատում։ Թող այդ մապան։ Արեք, գանձապախը նշանակում է մի հատ մարդը, որը չի թողում գողերին վերցնի փողերը բանկից։ Այդի նշանակում է մի հատ մարդը, որը կառավարում է չարերին, իսկ բարիներին չի կառավարում։ Մի հատ մարդը, որը շատ ճիշտ անում մի հատ բան, և նա շատ լավ անում, որ պաշտպանում է ուրիշի։ Հաշվում է ինչ-որ բաներ։ Հա։ Գանձը պահում։ Ինֆորմացիա։ Ինֆորմացիա կա։ գործանում, բայց իրեն շատ մեծ գործանում, շատ դժվար գործանում, բայց իրեն որպես շատ ցածր աշխատող է, որպես ուղակի ասած, բայց ինքը շատ դժվար գործանում։ Դե մի անգամ եմ լսել, բայց իմաստը չեմ հասկացել։ Սուպերմարկետի նման չէր։ Գանձերին է տիրում պետական գանձերը։ Ասիստենտները ինչով են զբաղվում այստեղ։ Ասիստենտ։ Մեր օֆիցիոն այլ։ Այդ։ Ինչ ո՞ն։ Մեր օֆիցիոնը։ Նույն ի՞նչն է։ Օֆիցիոն։ Օֆիցիանտը։ Օֆիցիանտը, օֆիցիոն։ Մնավորություններ կարգավորում են։ Հաղստանը։ Մարկ են քարտն ավարսես տուբում էլի, ձգում է թե գողա թե գողջի, կամ իմ արդասովից, կամ էլ գողա չի թողում էտ տեղերը էլի, կամ էլ մարդան ծովորական է էտ հայեցանայի թողում էլ, դա գրում էլ,
Եթե գողերինքը չի թող, կարմի է, էլի օրնակ։ Եթե հայս մարդը, թողմը, կանաչ է, թողում։ Գումար է, որ կարող ես քեզ համար ինչ-որ մի բան գնես։ Աշադավարձ են ստանում աշատանքը ինտերից։ Հակարտը մրցում է մեջը, ինքը նոր կարտավորում։ Դե ասեց է, որ կարտը մրցում է, հետո հանում է նայավ։ Վաղջը ես իրան թեր չչեմ ուսի, ինքս է կգնամ կարտում։ Ես մատը շլիքը փորում։ Տնորեն է կան, ուրիշ մեկը նրան փող է տալիս, որ կարողանաս քո համար ուսանվելու բան առնես, որ կարողանաս ապրել։ Նույնք թեմար միլիցաներ, ով իրան խելոք չի պապ, դամնեն բան։ Ծախվում է, կարողանաս։ Կես է, որ դու փող ունես, կես բաղում ես էտեղ։ Կեսը պրծնի մյուսը։ Կաղում են ուպողը չէ գտնի, գանձապահի մոտից։ Կողը պետք է մարդկանց, որպեսի մարդիկ ապահում։ Որ մարդիկ պողջունեն են կամ պողան են, որ ինչ ուզեն արմում։ Բանկը որդա պող է, պան գումար է, ոնց որ խանդներու բան է սարնում, տեն պողը էտա։ Դրամը թուղթել ա լինում։ Դրամը թուղթ չի լինում։ Որտեմ դրամը կլոր է, իսկ դոլարը այս հենց բազմանքյուն։ Դոլարը 400 քան դրամը, իսկ կոպեկը կարա 500 լինի, կարա 400, 300, 200 լինի, կարա 100։ Այդ դրամը, այդ մենակ կոպեկը չի։ Դրամը ծնվել ա, որնակ 1000 է, 5000, 10000, 20000, կոպեկ չլին, դոլար, դրամ, ուզեր դոլար ունենալ, կինդր ծնկներ արդնել։ Շատ։ Որ ընտեղ ես քարտով, իրը քարտով լացնում են, ու ընտեղ փող ուտեղ լացնում։ Ես միշտ մտածել եմ, որ ընտեղ միշտ որ հանվա, միշտ տաք հանվա, ես մի մեջը մարդ հանստած, անդետ է դխումը տորիսում, Եվ դոլար ռուբլի, դրա, երկրներով, ռուբլին Ռուսաստանում է, դոլարը տարբեր երկրներն է, բայց հիմնականում Ամերիկանում է։ Կոպեկ, ապրելու կոպեկ, այնա ես կարամ ասեմ, իլարցին վատ, իլարցին չի ասեմ։ Ինչ որ իրար պետք է իրար հետ աշխատեն ու իրար պատժվեց ամեն, հայրեն չգիտեմ։ Ոչ մի բանի չիմանաս, քեզի օգնեմ։ Իրար հետ աշխատեն, միասնական մտածում են իրար հետ, ասեն դու ինչ-որ բան չիմանաս, քեզ ինչ-որ մեկը լուշի։ Չիմը միասնավար աշխատում։ Ադմինում խաղր է ստեղսում։ Ինչ խաղր։ Բարկային մասնագետները, բարկ է մուզով։ Եթի կարղա մեկը զանգումը, թե գործերով ասում, թե եչ եմ վերցում, հերավազուր կամարը չպ։ Համարը չեմ ասում, նամանը իրավորձերով ասում։ Հատու կենց որում զանգ են տար, երեկ ուտի դվրոսի հոգան, որ եկ է դասամիջը ծանեն։ Այթի գիտեմ չեմ։ Ուտեղ ասենք ինչու պրոբլեմներ է լինում իրան չպրոցում, ասենք որ չի աշխատում կոմտո իրան վիրուսները հանում են, տնայում են ամեն ինչ ճիշտը, վիրուսներ եթե կա, տանը անտիվիրուս են քաշում հանում են։
խոսքը ասում հրշեջ բաժարնիկ ուզում են աշխատել ֆինկը ըհը կամ աստղագիտ կամ քեզերագործ ընթակավոր դառնամ հանրապետության նախագահ որտեղ է սարքեն ծովիստով Հայաստան մի բան որ խոստանամ լավ խոստանամ կանեմ այո պապաշ մոտ կամ աշխատեմ բժշկուհի Դեռ ես բժիշկ եմ։ Չկարողam ես երկու ատամներս եկա սարքել ես տակի։ Մարիկիս կուֆը։ Տեսերը գնաց։ Ինչի՞։ Որ գնամ տեսերքը։ Ուզում նասիրեմ։ Աթաջի։ Ես ուզում եմ դառնամ նկարիչ։ Բժիշկ։ Մամա։ Мама дарна? Папа. Папа е дарна. А ду? Пъжичка. Пъжичка. Ес пъжичка. А ду? Да са ду? Върте га дзераш катанка гътнемо? Става. И? Кога? Ес мътацунен вър ес кадарнам пъжичка. Ес кадарнам бари пъжичка. Амени чирапът сарко. Սպորտ եմ գնում, որ ամենաաշխարհի ուժեղ չեմպիոնը դառնում։ Բան, բանասի երկու անգամ տպել օրինանից վախենում։ Ծրագրավորող։ Որ մեծանաս։ Ոստիկա։ Բայք։ Մելից։ Ես։ Մամի պապայի գործը շատ։ Ոստիկա։ Տերևները աշխատում են այսմի կայ ու ծարի։ Ջան։ Իտ հարցի մամա դժվարը։ Ֆինկա, ֆինկա, քեզ սիրում եմ։ Ես սիրում եմ ու գիճահավ երազների ձեռքը դու ես, իմ մամը են ատանք։ Մամա, ոյս։ Ձերիվը, մի բաբերկը։ Ես նունի ձերիվը կաշկը, նունի լիստաչկի, ստարտը մաղլապից։ Չամի-չամի ձեզ, կավարը ձեզ, չամի-չամի ձեզ, ինձ ամանամեն ձեզ, միշտ ուղում եմ իսել, որ դու ուրիշ ես։ Մեկին հանում ես ենքան, գումարում ես ենքան անի, մի աստեղիկը ենքան հանում։ Что такое доброта, что это такое доброта, и увидеть нельзя, и нельзя потрогать. Доброта это когда финка. А его масло это пиалор, я варт ану блевать. Умец, это ану, что я скажу, финка чан. Матаровский. Похожих на беду, к сожалению, зарождение только раз в году. Бам-бам-бам, прилетит дуг ваша липка рубой, вертолет зиблиза на покаратке на камеджея погоды динамы. Now we used to be finca, what the finca shot love now, and they shot body, and they shot lava, woo! I reach the ancient, Zarovska swimmer, a rover channel. Everybody's going to think of all of it, and they shot lava. Kun. Du kannst dich zu tun, oder? Kun. Para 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 bebe bebe be. Finca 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 minca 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 Behaya nik azatankar bora bela daredan yor morte ka
տասնկո լվացին։